դարձնում, իսկ ես կարծում եմ, որ առաջին հերթին պետք է նախարարությունը հոգա պետական հիմնարկների խնդիրները եւ փողը տա պետական հիմնարկներ զարգացնի, թե կահավորի, թե վերանորոգի, թե մասնագետներով ապահովի նոր մասնավորին անցնի, որտեւ եթե դու մասնավոր ես, հիմնարկ ես ուզում ստեղծես, դու ուրեմն պետք է ծրագիր ունենաս, իսկ եթե դու ծրագիր ունենաս, ուրեմն դու դրատը փող պետք է տանես, ինվեստիցիա պետք անես, դե եթե անում ես ինչ ես պետ, բայց որ մասնա ցանկացած հիմնարկին պետ պատվերի գումարից կտրվի, միանգամից կդառնա դա մի մեծ խնդիր։